Դուք դիտարկում եք եւ տրամադրված եք այն սցենարին, պարտության սցենարին։ Աշխարհում բոլոր չեմպիոնները մի օր պարտվում են։ Ինչպե՞ս եք պատկերացնում ձեր հունիսի 8-ի առավոտը առանց թիկնազորի, ոստիկանական ռեսուրսի եւ ձեր այն ռեսուրսները, որ ապահովում են ձեր անվտանգությունը եւ ինքնիշխանությունը։ Եվ երկրորդ հարցը՝ Մարկո Ռուբիոյի այցը Հայաստան, որը տևեց 40 րոպե, նախօրոք պլանավորված էր, թե վերջին զարգացումներով էր պայմանավորված։ Ես բազմիցս ասել եմ, եթե Հայաստանի ժողովուրդը որոշի, որ ես պետք է կանգնեմ գնդակահարության պատի տակ, ես կկանգնեմ գնդակահարության պատի տակ։ Ինչ վերաբերում է Մարկո Ռուբիոյի այցին, Մարկո Ռուբիոյի այցը պայմանավորված է TRIPP-ի շուրջ համաձայնագրի տեքստի վերջնականացման համաձայնեցման հետ։ Այսինքն մենք չգիտեինք համաձայնագրի տեքստը որ օրն է համաձայնեցվելու։ Երբ որ համաձայնեցվել է, անհրաժեշտություն է առաջացել այդ համաձայնեցումը արձանագրել պաշտոնապես եւ դրանով այցը հենց արժևորում է առավել ևս դրանով, որ այդ առիթով, հենց այդ առիթով Միացյալ Նահանգների պետքարտուղարը եկել է Հայաստան, նախաստորագրել է եւ ստորագրման ու վավերացման հետագա ընթացքը ապահովելու համար։